Աստծո նամակը քեզ համար այսօր։ Մի վախեցիր գիշերվա խավարից, զաւակս, որովհետեւ ես խոստացել եմ քեզ, որ քո վեմն եմ եւ քո ապաստանը։ Ես իմ թևերն եմ տարածել քեզ վրա եւ քեզ անվտանգ եմ պահում։ Չվախենաս ոչ մի վտանգից, նույնիսկ եթե 10,000-ը քո կողքից ընկնեն, ես քեզ կպահեմ։ Հիշո՞ւմ ես իմ աշակերտ Պետրոսին։ Ես հրեշտակներ ուղարկեցի նրան, որ բանտում նրան ազատեն ամեն տեսակ կապանքներից։ Ես նույնը կարող եմ անել քեզ համար։ Դու կարող ես ինձ վրա հույս դնել ամեն խավար իրավիճակի եւ գիշերվա խավարի մեջ։ Լսիր իմ ձայնը, որ ես քո սիրտը երգերով լցնեմ։ Հիմա եկեք մենք աղոթենք։ Տէր ջան, շնորհակալ ենք, որ դու մեր վահանն ես եւ մեզ հաղթանակներ ես տալիս քո անունիդ համար։ Օրհնեալ լինի քո սուրբ ու պատվական անունը։ Ես քնում եւ արթնանում եմ օրհնված եւ թարմացած, որովհետեւ դու Տերն ես եւ պաշտպանում ես ինձ։ Ամեն։